կմտած ենք, եթե ինչքան էս հասկանում եմ, կան առողջներ, որոնք չեն օգտագործվում, կան առողջներ, որ ճիշտ մարզային հղավածքի պատճառով չեն կարող օգտվել դրանից։ Եվ հասկացի։ Ну, սարոգատի ադմինիստրացիա այդ ուղղությունները դա ամենից հեշտ լուծվող հարցեր։ Կարևորը, եթե առողջը կա, որից չեք կարող օգտվել, նա պետությունը նրանավարա որ նման հարցեր լուծի, եթե պետությունը նման հարցեր չի լուծվում, ապա ուրիշ հարցը է, ընդհանրապես առողջ չկա։ Այսօր Զանգեզուրի համար, օրինակ Գորիսի այդ շրջանի բնակիչների համար, սա առողջ է, կողմերը ազատ, հիմնադրամը կորը։ Հիմա այնտեղ պետք է արդեն ուրիշ գրիպ գյուատնտեսության ուրիշ մոդել կառուցվի։ Կերի արտադրություն, այդ հնարավորությունը չկա անասնապահության համար։ Ձեր մոտ, եթե առողջները կան, ուղղակի վարչական սահմանները դուք չեն տալիս, ուրեմն պետության ֆունկցիան է շատ արագ է դարձել 88%։ Շատ արագ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։